Բարև ձեզ, սիրելի հեռուստատեսողներ, եթերում նախկինները հաղորդումն է, որտեղ մենք զրուցում ենք նախկինում պետական պաշտոն զբաղեցրած մարդկանց հետ և թե ենք խմում, այն վարում եմ ես, այժմ նախկին պատգամավոր Միքայել Զոլյանը և մեր այսօրվա հյուրն է Վաչե Գաբրելյանը, ամերիկյան համալսարանի գործարարության և տնտեսագիտության ֆակուլտետի դեկան և նախկինում փոխվարչապետ, բարև ձեզ. Որդե շնորհակալություն հրավերի համար։ Շնորհակալություն հրավերը ընդունելու համար։ Ճիշտն ասած, մենք երբ որ հյուրերի ցուցակը կազմում էինք եւ մարդկանց հետ խորհրդակցում էինք, ում հրավիրենք, ձեր անունը երևի ամենահաճախ հիշատակողներից էր եւ նաեւ ձեր դեպքում ես դժվարանում եմ ասել, թե որ պաշտոնից պետք է սկսենք, որովհետեւ դուք զբաղեցրել եք բազմաթիվ պետական պաշտոններ, ես նշեցի փոխվարչապետի պաշտոնը, բայց եղել եք նաեւ ֆինանսների նախարար, եղել եք տնտեսական ինտեգրման նախարար, եղել եք կառավարության աշխատակազմի ղեկավար եւ ելի ինչ-որ պաշտոններ եք զբաղեցրել, որոնք հիմա ես չեմ թվարկի, որպեսզի չսխալվեմ։ Այդ պաշտոններից ո՞րն էր ամենադժվարը, ամենապատասխանատուն, ամենա, այսպես ասած, ջանք պահանջողը։ Եթե դժվար է առանձնացնել որևէ մեկը, որովհետեւ պաշտոնները բոլորը նման են մի բանով, որ դուք մուտք եք գործում եւ երբևէ այնպես չէ, որ ոլորտին ամբողջովին տիրապետում եք, սովորելու շատ բան ունեք եւ ընթացքում ոլորտն էլ պետք է աշխատեք տիրապետել հնարավորինս խորը։ Դրա համար ես երբեք մեծական կարիքներ չեմ ունեցել, որ ես ամեն ինչի տիրապետում եմ, հիմա կգնամ ամեն ինչ կքանդեմ, կհավաքեմ եւ գիտեք հեղափոխական ինչ-որ բաներ կանեմ եւ դրանից հետո իմ գալուց հետո էական բարեփոխումներ երկորում կլինեն։ Այդ տեսակետից միշտ ավելի ունեցել եմ ռեալիստական ակնկալումներ։ Եթե ասենք, որ պաշտոն ստանալու եւ պաշտոնավարելու տեսակետից ամենամեծ անակնկալավորն է, որ երբևէ սպասում է ցանկացած պաշտոնյայի, դա այն է, որ իշխանություն ստանալով դու հասկանում ես, որ քո ազատության աստիճանը եւ հնարավորությունները շատ ավելի փոքր են, քան երևում են դրսից։ Եվ կան բազմաթիվ հանգամանքներ արտաքին, տնտեսական, բյուրոկրատական, բյուրոկրատական բարիսլավի իմաստով, այսինքն ոչ թե այն իմաստով, որ ինչ-որ մեկը ուզում է ինչ-որ սխալանել, այլ կարգավորումներ կան, կանոնակարգումներ կան։ Վարչարարությունը ուղղակի ընդհանրում է որոշակի պրոցեդուրալ ինչ-որ պահեր։ Եվ իրենք շատ ավելի մեծ խնդիր են լուծում, եւ այդ մեծ խնդիրը դուք չես կարող ընդհանրապես շպրտել դուրս։ Եվ այդ տեսակետից այդ ակնկալիքն է, որ դու պետք է հասկանաս, որ եթե դրսից ես գալիս եւ ոչ թե համակարգի ներսից, ապա պետք է ամենաառաջինը հասկանաս, որ քո հնարավորությունները միշտ ավելի փոքր են լինելու, քան թվում է դրսից։ Եվ այդ տեսակետից ունենա շատ ավելի ռեալիստական ծրագիր, ինչ ես անելու եւ ինչպես ես անելու, եւ այդ ամեն ինչը կարողանաս հասցնել։ Բոլորը ընդգրկել հնարավոր չի, պետք է հասկանաս խորությամբ եւ փորձես առաջնահերթություններ դնել։ Դուք եկաք ակադեմիական ոլորտից, հա, եթե ես ճիշտ եմ հիշում, դուք PhD արեցիք արտասահմանում, հա, Ռատգերս համալսարանում, եկաք Հայաստան եւ անցաք աշխատանքի պետական համակարգում, հա, այն ինչպես դա տեղի ունեցավ։ Հա, կարելի ասել այդպես, թե միջև այդ էլ պետական համակարգում էի։ Միջև այդ Գերագույն խորհրդի փորձագետ էի։ Գերագույն խորհրդի երբ որ ձևավորվեց առաջին անկախ Գերագույն խորհրդի եւ մենք անկախություն ստացանք 90 թվականին դեռևս խորհրդային միության կազմում, դեկտեմբերին ես դարձա Գերագույն խորհրդի ֆինանսատնտեսական հանձնաժողովի փորձագետ։ Դրանից հետո 2 տարի աշխատեցի այդ ընթացքում, մենք ունեցանք անկախության հանրաքվե, մենք տարանք անկախ երկիր ամբողջությամբ, թեև այդ 90 թվականից մինչև 91 թվականը շատ, այսպես ասած, տարօրինակ ժամանակահատված էր, որտեղ մենք խորհրդային միության կազմում էինք, բայց իշխանությունը խորհրդային չէր։ Ձևով խորհրդային էր, սակայն կոմունիստական իշխանությունը չէր, որ գլխավորում էր երկիրը։ Եվ այդ ընթացքում ես արդյունավետ աշխատում էի, օրենքների վրա էինք աշխատում, եւ այն ժամանակվա պարլամենտը, ես կպատմեմ շատ ավելի մանրամասն, շատ ավելի հետաքրքիր էր եւ ուներ հետաքրքիր զարգացումներ, ամբողջովին նոր պետականը ստեղծում էր գնում,
մարդիկ քննարկում էին ամեն ինչ, սկսած հիմնից եւ դրոշից, որի վրա կարող էին շատ ավելի շատ ժամանակ ծախսել, քան որևէ տնտեսական հարցի վրա։ Եվ շատ այլ հարցերով, որովհետեւ մենք չունեինք շատ ինստիտուտներ։ Դրանից հետո 92 թվականին ես գնացի Միացյալ Նահանգներ, մագիստրատուրա, հետո դոկտորանտուրա, հետո ԵԹԿ-ա եւ անցա աշխատանքի կենտրոնական բանկում։ Այստեղ ոչ որոշ էր Տիգրան Սարգսյանի դերը, որովհետև երբ որ ես աշխատում էի անմիջապես համալսարանը ավարտելուց հետո 90 թվականին Գերագույն խորհրդում, այդ հանձնաժողովի ղեկավարը Տիգրան Սարգսյանն էր։ Երբ որ ես ԵԹԿ-ա, ինքը կենտրոնական բանկի նախագահն էր, եւ ես անցա իր մոտ որպես խորհրդական աշխատանք։ Իսկ կներեք, որ ընդհատում եմ, այդ որոշումը հեշտ տրվեց, պես չկար գաղափար մնալ ակադեմիական ոլորտում, Ամերիկայում շարունակել դասախոսել եւ այլն։ Գիտեք, որոշումը բավական հեշտ տրվեց հետ գալունը։ Իսկ համալսարանի հետ կապը ես երբեք չեմ դադարեցրել, որովհետեւ ես երբեք չէի գնացել Ամերիկա մնալու, հնարավորություն ունեի Միացյալ Նահանգներում մնալու։ Այսպես չի, որ ես պարտադրված եմ եկել, թեև ինձ շատերը հարցնում էին, ինչի եկար, մի ոտ 2 տարի ասում էի, ուզում էի գա, հետո ասում էին, բայց ինչի ես եկել, դրանից հետո ասի չստացվեց, բոլորը ինձ հանգիստ թողեցին, եւ այդ տրամաբանությամբ շատ ավելի հեշտ խոսակցությունը գնաց առաջ։ Ուրեմն, իսկ դրանից հետո ես 98-ից մինչև 2010 թիվը դասավանդել եմ զուգահեռաբար Հայաստանի Երևանի պետական համալսարանում, 99 թվականից ցայսօր դասավանդում եմ Հայաստանի ամերիկյան համալսարանում, այսինքն դասավանդումը երբևէ իմ մոտ չի կտրվել։ Այնպես եղավ ձեզ մոտ մուտքը, դուք ըստ էության ըստ մասնագիտության էիք աշխատում, եթե ես ճիշտ եմ հասկանում, այսինքն ձեր դոկտորանտուրան տնտեսագիտության ոլորտում էր։ Իմ դոկտորանտուրան հանրային կառավարման ոլորտում էր։ Հանրային կառավարումը, դա եթե ամերիկյան դասակարգմամբ նայենք, ոչ թե այսպես ասած գիտություն առարկա է, այլ պրակտիկայի դաշտ։ Միացյալ Նահանգներում կրթությունը դասակարգում են հետևյալ կերպ։ Կա ակադեմիական առարկաներ, ասենք ֆիզիկոս, անգամ տնտեսագետ, սակայն գործարար կառավարումը, հանրային կառավարումը, բժշկությունը, իրավաբանությունը չեն համարվում գիտություններ, որովհետև նրանք համարվում են մասնագիտություններ, որտեղ դուք տարբեր գիտությունները կիրառում եք կոնկրետ խնդրի լուծման համար։ Ասենք, եթե նույն գործարար կառավարման մագիստրոսի կոչը մնայեք, MBA, Master of Business Administration, նույն տրամաբանությունն է, ինքը կոնկրետ գիտություն չէ, ինքը վերցնում է ֆինանսներ, տնտեսագիտություն, կազմակերպչական վարք եւ այլն, եւ շատ այլ կամ մենեջմենթ։ Դրանք կիրառում կոնկրետ խնդիրների վերլուծման համար, եւ այստեղ կարեւորագույն խնդիրը դրանց համադրումն է։ Հիմա հանրային կառավարումը նույն բանն է, ասենք, բայց իմ թեման, որով ես զբաղվել եմ, եղել է դոկտորանտուրայի թեման, եղել է պրիվատիզացիայի համատական քննությունը մի շարք երկրներում՝ Միացյալ Նահանգներում, Անգլիայում, Ռուսաստանում, եւ դրանք ինչի համար են։ Ոչ Հայաստանում։ Ոչ Հայաստանում, որովհետեւ Հայաստանի դեպքը ըստ էության յուրահատուկ չէր։ Ինքը post-խորհրդային երկրների տիպիկ դեպքներ ուներ առանձնահատկություններ, բնականաբար։ Սակայն, եթե վերցնեք Չեխիան, վերցնեք Ռուսաստանը եւ այլն, վաուչերային պրիվատիզացիայի դրամաբանությունը, դա եւս տեղի ունեցավ Հայաստանում։ Այսպես ասած, մոդելի տեսակետից, եթե գիտականորեն ենք վերցնում, շատ ավելի կարեւոր եւ բազմազան դրսեւորումներ ուներ Ռուսաստանը։ Ես ինչի եմ հա այդ ակադեմիական բեքգրաունդի հարցը ոնց որ բերում, որովհետեւ օրինակ իմ փորձով ես քաղաքագետ էի, քաղաքագիտության բեյսբոլում վերլուծաբան էի եւ այլն, եւ ինձ թվում էր, որ ես շատ լավ գիտեմ, թե ոնց է աշխատում, ասենք, խորհրդարանը, հա, հետո երբ որ դարձա ազգային ժողովի падգամավոր, շատ արագ հասկացա, որ լրիվ մի բան է, երբ որ դու դա ուսումնասիրում ես, թեկուզ հետևում ես գործընթացներին դրսից, լրիվ այլ բան է, երբ որ դու հայտնվում ես ներսում ու ինչքան էլ դու ունես ինչ-որ պատկերացումներ նրա մասին, թե ինչ է նշանակում լինել պետական համակարգի ներսում, իրականությունը միշտ տարբերվում է։ Այդ ձեր դեպքում ոնց էր այդ անցումը։ Գիտեք, խորհրդարանի վերաբերյալ բավական հետաքրքիր ասույթ կա, որը վերագրում եմ Բիսմարկին, ասում է, այն մարդիկ, ովքեր արգում են օրենքները եւ սիրում են երշիկ, երբեք չպետք է իմանան, թե դրանք ինչպես են պատրաստվում։ Որովհետեւ բավականաչափ բանակցություններ, առուցախ եւ այլն այլ խնդիրներ կամ բյուրոկրատական ապարատի խնդիրներ կա։ Ես ի սկզբանե եղել եմ խորհրդարանում եւ տեսել եմ խորհրդարանական զարգացումները,
Հետո բացի դրանից հանրային կառավարման տեսակետից, եթե հանրային կառավարում միացյալ նահանգներում սովորում եք դրա մեխը, ըստ էության, բյուրոկրատիան եւ քաղաքականության մշակումը, եւ ունեցել եմ բազմաթիվ շփումներ ինչպես պրոֆեսորների հետ, այնպես էլ պրակտիկների հետ, իմ սպասումների տեսակետից դրա համար շատ ավելի պրագմատիկ էին։ Ես ներսից եւ առարկայորեն շատ ավելի լավ էի պատկերացնում, քան այն մարդկանց մեծամասնությունը, որոնք համակարգ են մոտ գործում միանգամից։ Եվ ձեզ մոտ աստիճանաբար տեղի ունեցած, սկզբից կենտրոնական բանկի համակարգում էիք, հետո մտաք կառավարություն, սկզբից կառավարության աշխատակազմի ղեկավար։ Ես կենտրոնական բանկում սկզբից նախագահի խորհրդական, հետո դարձա խորհրդի անդամ, հետո դարձա տեղակալ, որը խորհրդի անդամ էր կրկին, հետո տեղակալից դարձա ֆինանսների նախարար, հետո ֆինանսների նախարարից աշխատակազմի ղեկավար։ Եվ այդ ամսումը կենտրոնական բանկից, որը անկախ մարմինա, հա, եւ դեպի կառավարություն, այդ ամսումը ինչպես տեղի ունեցավ, ինչ տարբերություններ կան որպես կենտրոնական բանկի ղեկավարներից մեկը այդ աշխատանքի մեջ եւ որպես օրինակ նախարար ֆինանսների։ Տարբերությունը մի քանիսն են։ Նախ ազատության աստիճանը շատ ավելի փոքր է, որովհետեւ անգամ եթե դուք կենտրոնական բանկում չունեք սահմանափակումներ կամ, ինչպես ասեմ, ավելի ճիշտ, կենտրոնական բանկում դուք ունեք մի փոքր համակարգ, որը ֆինանսական համակարգն է։ Ֆինանսական համակարգը այնպես չի, որ ինքնուրույն պարփակված համակարգ է եւ որևէ կապ չունի աշխարհի հետ, այսպես ասած, ինքը մեկուսացված համակարգ չէ, որտեղ սնում է մնացած բոլորին։ Այդ տեսակետից պարկաստո կենտրոնական բանկում լինելը հնարավորություն է տալիս տնտեսության շարժը պատկերացնել և տնտեսական զարգացումները շատ մանրամասն պատկերացնել։ Սակայն ամեն դեպքում դուք հիմնականում շփվում եք բանկերի, ապահովագրական ընկերությունների, արժեթղթերի շուկայի հետ, ընդ որում մեր իմ կենտրոնական բանկում լինելու տարիներին կենտրոնական բանկը ընդամենը կենտրոնական բանկ ստանդարտ լինելուց դարձավ մեգա ռեգուլյատոր, որը նաև սկսեց կարգավորել ֆինանսների մնացած ոլորտները բացի բանկերից, դա ապահովագրական ընկերությունները, արժեթղթերի շուկան եւ այլն եւ այլն։ Սա ստանդարտ մոդել է, թե դա առանձնահատկություն է։ Չէ, դա ստանդարտ մոդել չի, բայց փոքր երկրներում շատ տարածված մոդել է եւ ասենք շատ առաջատար երկրներ ունեն նման մոդել, ասենք մերը շատ նման է ինչ որ առումով հոլանդական, այսպես ասած, կրկնակի գագաթների մոդելին, իհարկե նման լինելուց բացի շատ ավելի կենտրոնացված է, բայց կրկին, եթե դուք գործուն եք փոքր երկրի հետ եւ կարողությունների կենտրոնացումը տեղի ունեցել կենտրոնական բանկում, իմ կարծիքով դա երկրի համար ճիշտ որոշում է։ Եվ այս տեսակետից, եթե հետ դառնանք մեր խնդրին, ապա դա տալիս է որոշակի տեսանկյուն։ Ֆինանսների նախարարությունը շատ ավելի լայն է, որովհետեւ երկու նախարարություն կա, որը կառավարության ցանկացած որոշման հետ կապ ունի՝ ֆինանսներն ու արդարադատությունը։ Եվ եթե դուք նայում եք պետական կառուցվածքի տեսակետից, ապա հռոմեական կայսրության ժամանակներից ի վեր 4-5 նախարարություն կան, որ միշտ կան, մնացածը տարբեր կոմբինացիաներով կարող են լինել կամ չլինել, որտեվ կարող են լինել մեկի մեջ մյուսը, կարող են լինել մեկին կից կամ գործառույթը իրականացվել այսպես կամ այնպես, բայց դա հետևել նախարարություններն են արտաքին գործերի, ռազմական, ֆինանսների, արդարադատության եւ կառավարության աշխատակազմը։ Հռոմեական կայսրության անկումից հետո ըստ էության նման գործառույթները վերապահպանվեցին եւ հետագայում շարունակեցին զարգանալ եկեղեցում։ Եթե վերցնենք կաթոլիկ եկեղեցին, ինքներ այդ ամեն ինչը նաեւ ժամանակին բանակներ ուներ, զորավարներ, դուք գիտեք, որ Հռոմի պապեր են եղել, որոնք ավելի շատ զորավար էին, քան եկեղեցական, հիմնական կարգավորումները տեղի ունենում պապի քարտուղարության միջոցով, եւ դրանից բացի բնականաբար ֆինանսների խնդիրն էլ կար, եւ արտաքին գործերով պատվիրակներ էր ուղարկում Հռոմի պապը բոլոր տեղերը։ Այս բոլոր գործառույթներից ֆինանսների նախարարությունը, այսպես ասած, հնամիա, ինչ ուզում եք արեք, դուք պետք է դատողություն անեք ֆինանսների մասին եւ ինքը ուղեկցում է ցանկացած որոշում։ Եվ ինչ որ իմաստով ֆինանսների նախարարը այսպեսի ոչ ֆորմալ վետոյի իրավունք ունի, եթե այդպես նայենք,
Ոչ միջև վերջ, բայց ամեն դեպքում ինքը ցանկացած բյուջեի հոդվածի վերաբերյալ կարող է ասել, որ գիտեք, ես շատ լավ է, բայց մենք փող չունենք կոպիտ ասած սրա համար։ Գիտեք, գլոբալ առումով այդտեղ երևի թե մի քիչ չափազանցված է ֆինանսների նախարարի խնդիրը, որովհետև ֆինանսների նախարարը ըստ էության վետո դնող կառույցը չէ, դա կառավարությունն է դնում, բայց հիմնավորումը պրոցեդուրաների պահպանումը եւ մնացած համամասնությունների խախտումը եւ դրա հետեւանքների մասին զեկուցելը եւ կառավարության ընդհանուր ներկայացնելը դա ֆինանսների նախարարի պարտականությունն է։ Այսինքն ֆինանսների նախարարությունը երբեք կամ նախարարը չի ասում, գիտեք ինչ, այս նախաձեռնությունը սխալ է, ասում եմ, եթե այս նախաձեռնությունն անում եք, ասեք, որը չեք անում։ Այսինքն նա որակական դատողություններ, որ մեզ ավելի շատ մանակ է պետք, քան ոստիկանություն կամ ընդհակառակը, չի անում, ասում եմ, եթե լավ, անվտանգության ոլորտում ընդունեցինք այս հայեցակարգը, եկանք սրան, որ ստեղ ավելի շատ փող է պետք, կրթությանն է պետք, համաձայն եմ, բայց եթե դա անում եք, մեր ընդհանուր պարկը այսքանը, կամ եկեք հարկերը ավելացնենք, կամ ուրիշ բան կրճատենք, այդ դեպքում առաջնահերթությունների հետ ինչ ենք անում։ Այսինքն ինքը անընդհատ այս հարցադրումն է ավելացնում երկարաժամկետ առումով, կոնկրետ առումով, եթե ասենք հանկարծ որոշեք վաղը, ինչ որ բան, ասում եմ, չկա, բայց դա շատ ավելի կարճ խնդիրներ են։ Այսինքն ֆինանսների նախարարը ոչ այնքան ասում է, գիտեք ինչ, չեք անելու, այլ ասում է, լավ, որ արեցինք, բայց հետևանքները ինչպեսին են լինելու, այն մնացած հարցերը ոնց ենք լուծելու, մյուս համամասնությունները ինչպես ենք պահպանելու։ Այսինքն անընդհատ ֆինանսների նախարարը դնում է առաջնահերթությունների հարց, լավ, եկեք որոշենք առաջնահերթությունները, եւ եթե ունենք այս սահմանափակումները, այս սահմանափակումների մեջ մենք առաջնահերթությունները որոնք ենք շարելու, եւ ինքը այդքան չի պատասխանում առաջնահերթության հարցին, ինչքան անընդհատ սրում է, որ այդ առաջնահերթությունները հստակ լինեն, որպեսզի տեղավորվենք նույն ռեսուրսների մեջ։ Դուք նշեցիք, որ այդ մշտական գոյություն ունեցող հա Հռոմի Պապից եւ Հռոմեական Կայսրությունից մինչեւ այսօր միշտ եղել է կառավարության աշխատակազմը, եղել է նաեւ կառավարության աշխատակազմի ղեկավար, եւ սա այն պաշտոններից է, որը ի տարբերություն, ասենք, վարչապետ, փոխվարչապետ, նախարարներ, համեմատաբար քիչ է երևում հանրային տիրույթում, բայց երևի ամենակարևոր պաշտոններից է։ Այդ ինչ դրա մասին խոսենք, հա, եթե դեմ չեք, ինչ է անում կառավարության աշխատակազմի ղեկավարը, մեր հերոստատիտողներին, եթե փորձենք պարզ հասադրել նրա ֆունկցիաները։ Եթե նայենք կառավարությունը ինչպես է գործում, կառավարությունը կոլեգիալ մարմին է, որը պարբերաբար հավաքների ընթացքում քննում է հարցեր եւ դրանց վերաբերյալ ընդունում է որոշումներ։ Հիմա, քանի որ կառավարության գործելու գործիքը դա կառավարության որոշումներն են, այդ կառավարության որոշումները կարող են լինել բազմազան։ Նրանք կարող են լինել ստրատեգիական զարգացման, կարող են լինել օրենքների նախագծեր, քանի որ Հայաստանում օրենքների մեծամասնությունը մշակում է կառավարությունը։ Կարող են լինել ընդհանուր որոշումներ, կարող են լինել ոլորտի կարգավորման որոշումներ եւ այլն։ Այդ բոլոր որոշումները պետք է լինեն հավասարակշռված։ Եվ հավասարակշռված լինելու տեսակետից, եթե ինչ-որ մի բան մտնում է կառավարության քննարկման, ապա այն պետք է անցած լինի բոլոր գործընթացներով։ Եվ սա ավոր կարևոր խնդիր է, որովհետև ես կարող է հրատապ խնդիր լուծեմ բնապահպանության ոլորտում, դրա հետևանքով խնդիրներ առաջանան քաղաքաշինության մեջ կամ ընդհակառակը։ Հիմա, եթե ես բերում եմ որպես քաղաքաշինության նախարար ինչ-որ խնդիր եւ ուզում եմ առաջ տանել կառավարության նիստ մտնելուց առաջ, արդյոք այդ որոշումը անցել է համապատասխան պրոցեսներով, մասնավորապես ֆինանսական տեսակետից նայվել է, արդարադատության տեսակետից նայվել է, այս երկուսը մշտապես պետք է ուղեկցեն ցանկացած որոշում։ Դրանից բացի կան արդյոք այլ խնդիրներ, որոնք կարող է ասենք, եթե կոնկրետ ինքը պատկերացրեք, ընդհանուր զարգացման խնդիր չի, այլ վերաբերում է, չգիտեմ, ասենք Արարատի մարզի ինչ որ տարածքի, ապա տարածքային կառավարման նախարարությունը դա նայել է թե ոչ։ Եվ բոլոր այս գործընթացներով արդյոք նա անցել է, պատրաստված որոշում է, խնդիրներ կարող է առաջացնել թե ոչ, եւ դրանից բացի ինչքանով է այն առաջնահերթ։ Հիմա պատկերացրեք, դուք նաեւ ունեք ծրագիր, եւ այդ ծրագրին պետք է հետևեք, որովհետեւ կառավարությունը վարչապետի ղեկավարությամբ պատրաստել է ծրագիր։ Հիմա պատկերացրեք, որ այդ ծրագիրը կա, բայց այդ ծրագիրը դետալացված չէ։ Եվ ասենք մենք որոշել ենք, որ 5 տարի հետո ինչ-որ մի բան պիտի անենք, 5 տարի հետո պետք է այս վիճակում լինենք։
ինչպես ենք հասնելու այդտեղ, առաջին տարում ինչ ենք անելու, երկրորդ տարում ինչ ենք անելու, այս ամեն ինչի կազմակերպումը, պլանավորումը, այդ պլանավորման համապատասխան որոշումների հերթականությունը պատրաստելը եւ նախարարությունների հետ աշխատելը, որպեսզի այդ որոշումները բերեն եւ այդ որոշումները բերելուց հետո շրջանառվեն։ Այսինքն ամբողջ կազմակերպչական աշխատանքը, որը սպասարկում է կառավարությանը եւ վարչապետին, որովհետեւ բացի կառավարության որոշումներից կան նաեւ վարչապետի որոշումներ։ Այս ամբողջ կազմակերպական աշխատանքը իրականացնելը, դա աշխատակազմի ուսերին է։ Եվ առանց աշխատակազմի դժվար է պատկերացնել, թե ինչպես է ընդհանրապես կառավարությունը աշխատելու։ Դրանից բացի կա նաև պետական ապարատի համակարգման խնդիրը, ոչ միայն որոշումների տեսակետից, այլ կառուցվածքի, կազմակերպվածության, հաստիքների եւ մնացածի տեսակետից։ Ինչ-որ չափով նման ֆունկցիաներ է կատարում նաև փոխվարչապետը, մի քիչ ավելի երևի բարձր մակարդակի վրա, հա, այսինքն համակարգելու տարբեր ոլորտները իրար համապատասխանեցնելու եւ այլն։ Այդ երբ դարձակ փոխվարչապետ, հա, ինչքանով է դա տարբերվում, ասենք, ձեր նախորդ պաշտոններում գործունեությունից։ Փոխվարչապետը շատ ավելի շատ համակարգման աշխատանքներ է տանում, քան նախապատրաստական։ Բնականաբար ունի ոլորտներ եւ այդտեղ աշխատակազմի ղեկավարը որպես կանոն չի ընդունում որոշումներ այս կամ այն ուղղությամբ, այլ նախապատրաստում է այդ որոշումները եւ համապատասխան օղակներին տրամադրում։ Ասենք նույն աշխատակազմում կան կոմիտեներ, այդ կոմիտեները ինչ են իրենցից ներկայացնում, ցանկացած հարց կառավարություն մտնելուց առաջ մտնում է կոմիտե, որտեղ շրջանառվում է եւ տարբեր շահառու նախարարությունները նայում են եւ ասում են, այս հարցը կա, մեզ դա հետաքրքրում է թե ոչ, մենք ինչ ունենք ասելու, ինչ փաստարկներ ունենք կողմ կամ դեմ, ինչի համար պետք է ներկայացնենք կամ չներկայացնենք եւ այլն։ Հիմա այդտեղ ծագած որոշակի հարցեր կարող են լուծել կոմիտեի նիստում, դա կարող է վարել վարչապետը, ինչպես ասենք անմեր Տիգրան Սարգսյանը, կարող է վարել աշխատակազմի ղեկավարը, կարող է վարել փոխվարչապետներից մեկը կրկին։ Որպես կանոն, այստեղ մենք ինստիտուցիոնալ լուծում որպես այդպիսին ամրագրված օրենքներով չունենք, դա արդեն քաղաքական կոնյուկտուրա բառը ճիշտ չի, այլ քաղաքական օրակարգի երևի։ Այդքան օրակարգի խնդիր չի, ավելի ճիշտ վարչապետը ինչպես է բաշխում իր գործառույթները տեղակալների աշխատակազմի եւ այլոց միջեւ։ Աշխատանքի կազմակերպման տեսակետից թիմը ինչպեսին է։ Որտեւ նաեւ կարևորագույն խնդիրներից մեկը այն է, որ դուք պետք է հարմարվեք տարբեր մարդկանց, հատկապես եթե ունեք կոալիցիոն կառավարություններ, որը դուք ինքնուրույն չեք որոշում ով լինի, այլ կան այլ կուսակցությունների լիդերներ եւ այդ այլ կուսակցությունների լիդերների հետ պայմանավորվում եք պաշտոնների վերաբերյալ, այդ պաշտոններում հայտնվում են մարդիկ, որոնք միշտ չէ, որ համապատասխանում են ձեր իդեալներին։ Հիմա իրենց հետ աշխատելու տեսակետից դուք պետք է շատ ավելի ճկուն լինեք եւ հասկանաք, միտեղ բերը ավելի շատ եք վերցնում, միտեղ բերը ավելի քիչ եք վերցնում, ընդ որում դա չի վերաբերում միայն, ասենք, այդ կուսակցություններին, ցանկացած կառավարման համակարգում։ Ցանկացած նախարար իր տարբեր տեղակալների հետ աշխատում է տարբեր կերպով, այսինքն այն մտայնությունը, որ ես ունեմ հստակ օրենքներ եւ այդ օրենքներով կանոնակարգերով աշխատելու եմ, կյանքում երբեք այդպես տեղի չի ունենում, որովհետեւ մարդիկ ունեն տարբեր կարողություններ եւ տարբեր ոճեր։ Եվ եթե դուք լավ ղեկավար եք, ապա որպես կանոն լավ ղեկավարը տարբեր մարդկանց հետ տարբեր ոճերով է աշխատում, չի նշանակում տարբեր կանոններով, որովհետեւ տարբեր կանոնները դա կբերեն խնդիրների, այսինքն էլի ազատությունների աշճանը եւ այլն ընդհանուր սկզբունքները նույնն են, կոլեգիալության խնդիրը կա, այդ ամեն ինչը կոլեգիաներ պետք է անեն, լուծեք եւ այլն։ Սակայն դրանցից տարբեր մարդիկ, ասենք, ինչ որ մարդիկ ավելի լավ են կազմակերպչական, ինչ որ մարդիկ անալիտիկ առումով, ինչ որ մարդիկ այս առումով, ինչ որ մեկի բեռը ավելի շատ պիտի վերցնեք, մյուսին մյուս ոլորտը տաք եւ այլն։ Կոպիտ ասած, մեկի վրա ավելի լավ է չկայանալ, մյուսին ավելի լավ է խնդրել, երրորդին ավելի լավ է հանգիստ թողնել, ինչ ինքը մինչև անի իր գործը եւ այլն։ Այ եթե շատ պարզունակացնենք, երևի թե այդպես, բայց ամեն դեպքում դուք ունեք այդ խնդիրը, որը տարբեր կառավարություններ տարբեր ձևով են լուծում։ Հիմա երբ որ դուք նայում եք փոխվարչապետի խնդիրներին, ապա
նա շատ ավելի շատ լուծումներ է տալիս, քան աշխատակազմի ղեկավարը։ Բայց աշխատակազմի ղեկավարը շատ ավելի սերտ է աշխատում վարչապետի հետ, քան փոխվարչապետները, քանի որ նա անընդհատ կազմակերպչական կապի մեջ պետք է լինի, որպեսզի ապահովի ընթացքը եւ նաեւ վարչապետի առաջնորդությունը այդ պրոցեսների։ Ну, նաև փոխվարչապետը երևի ավելի մեծ չափով է շփվում, այսպես ասած, կառավարությունից դուրս ինստիտուտների հետ, հա, այսինքն քաղաքական ուժերի հետ, խորհրդարանի հետ, չգիտեմ, նույն կենտրոնական բանկի հետ եւ այսինքն այդ համակարգելու ֆունկցիաներն էլ ունի։ Ինչ որ չէ։ Բնականաբար այդ համակարգելու ֆունկցիաներն էլ ունի, բայց կրկին էլի կախված է անձնավորություններից եւ կոնկրետ տվյալ փոխվարչապետը կամ տվյալ աշխատակազմի ղեկավարը ինչպիսի իրավասություններ ունի։ Երբեմն աշխատակազմի ղեկավարին կարող են տրվել որոշակի ոլորտների լիազորություններ կամ կարող են չտրվել։ Այդտեղ շատ դժվար է ամեն ինչը հստակորեն ասել։ Կոնկրետ մարդկանց կոնֆիգուրացիայից է, որը կախված է ոչ միայն ունակություններից, նաև վստահությունից, տարբեր մոտիվներից եւ այլն։ Միանշանակ միասնական մոդել, որը կաշխատի ցանկացած փոխվարչապետի, ցանկացած աշխատակազմի ղեկավարի եւ ցանկացած վարչապետի մոտ չկա։ Դուք նաեւ աշխատել եք, այսպես ասենք, տարածաշրջանային ինտեգրացիոն նախագծերի շրջանակներում, հա, Եվրասիական միության կառույցներում եք Հայաստանը ներկայացրել, եթե չեմ սխալվում, նաեւ Հայաստանում տնտեսական ինտեգրացիայի նախարարություն կար կարճատև, հա, եւ դա ղեկավարը, այ դրա մասին ինչ կասեք։ Մենք կոորդինացնում էինք կապերը Եվրասիական տնտեսական միության շրջանակներում, քանի որ դա պարբերական աշխատանք էր եւ ասենք ես բավականաչափ շատ ճամփորդում էի, լինում էի բավականաչափ շատ Եվրասիական տնտեսական միության նիստերին տարբեր ֆորմատներով, կար բարձրագույն խորհրդի, վարչապետների խորհրդի, փոխվարչապետների եւ այլնի եւ այլնի, այսպես ասած առավել շատ գործող մարմինը փոխվարչապետների մակարդակով էր, բայց դրանից բացի բնականաբար ես նաեւ աշխատել եմ Եվրոպական միության հետ, որտեղ մենք Եվրոպական միության հետ զուգահեռ ենք դառնում, որպիսի խնդիրներ չառաջանան մեկի ինտեգրումը մյուսի հաշվին լինելու եւ դրանք հնարավորինս իրար լրացնելու տեսակետից, ինչպես նաեւ եղել եմ Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչը Համաշխարհային բանկի խորհրդում, Ասիական զարգացման բանկի, Եվրոպայի վերակառուցման զարգացման բանկի եւ այլնի։ Եվ այդ ամբողջ աշխատանքը, եթե փորձենք պարզ բացատրել հերոստատիտողներին, ինչով է զբաղվում, օրինակ, Հայաստանի ներկայացուցիչը Համաշխարհային բանկի խորհրդում կամ Եվրասիական տնտեսական միությունում։ Լավ, Եվրասիական տնտեսական միությունը, գիտեք, մարմին է, որը կարգավորում է տնտեսական հարաբերությունները, ոչ քաղաքական, եւ այնտեղ կան բազմաթիվ որոշումներ։ Ասենք մենք կարող ենք որոշումներ ընդունել Եվրասիական տնտեսության միության շրջանակներում, ենթադրենք ստանդարտների մասին։ Ստանդարտները ամեն ինչի կարող են վերաբերել։ Ենթադրենք էլեկտրատեխնիկական սարքավորումները, թեյնիկը եթե լիներ էլեկտրական, դա պետք է բավարար որոշակի ստանդարտների եւ տեխնիկական նորմերի։ Հիմա եթե մենք այդպիսի փաստաթուղթ ենք քննարկում, ինչը պետք է արտադրվի մեզ մոտ, մենք պետք է հասկանանք, լավ, եթե մենք արեցինք, մեր մոտ ովքեր են դրանով զբաղվում, ինչ են արտադրում, այդ կարողությունները բավարարում են, չեն բավարարում, եթե մենք այդ փաստաթուղթը ընդունենք, ինչ կլինի մեր արտադրողների հետ եւ ինչ կլինի նաեւ մեր սպառողների հետ։ Այսինքն այս բոլոր հարցերի համար մենք հրավիրում ենք խորհրդակցություն եւ ցանկացած նմանատիպ թեմա, ասում ենք, լավ, կան մեզ մոտ թեյնիկ արտադրողներ, եթե կան, ապա իրենք ինչ ստանդարտով են արտադրում, այդ որտեղ են սպառում, արդյոք մենք սպառում ենք Եվրասիական տնտեսական միության շրջանակներում դրսում, եթե մենք հասկանում ենք, որ սա ավելի առաջադեմ եւ ճիշտ ստանդարտ է, ապա մենք ինչ ժամանակաշրջանում կարող ենք անցնել նոր ստանդարտների։ Եվ եթե դա անում ենք, ապա ծախսը ինչպեսին պետք է լինի, եթե մենք անմիջապես վաղը անցնենք, ապա դա ինչ կարող է լինել։ Կան խնդիրներ տարիֆների տեսակետից, ասենք ծխախոտի, ալկոհոլային խմիչքների եւ այլն։ Կարող գաղափար, որ եկեք դա շատ բարձրացնենք։ Մենք էլ ասում ենք, գիտեք ինչ, եթե մենք դա շատ բարձրացնենք, ապա դա խնդրահարույց է, որովհետեւ դա չի կարող լինել ավելին
ասենք այլ երկրների տեսակետից իրենք կարող ասեն բացարձակ թիվ։ Բայց մենք ասում ենք կներեք մեր մոտ եւ ձեզ մոտ կան եկամուտների տարբերություններ։ Այդ եկամուտների տարբերությամբ եթե ձեզ մոտ այսքան բարձրացումը որոշակի ֆիքսված թվով գալիս է եկամուտների 1%, մեզ մոտ կարող է գա 3%։ Մենք կարծում ենք որ 3%-ը չափից շատ է եւ մենք այդ գրաֆիկով չենք շարժվելու։ Եկեք հարաբերականով անենք։ Նրանք էլ ասում են, չէ, այդ դեպքում միասնական շուկային խանգարում է։ Մենք էլ ասում ենք, եկեք այդ դեպքում հասկանանք ինչն է խանգարում, ինչը չի խանգարում, բայց մենք չենք կարող մեր սպառողի հաշվին այսինչ բանն անել։ Եվ եթե մենք անցնում ենք դրան, կամաս-կամաս պետք է անենք կրկին։ Մենք նայում ենք սպառողին, մենք նայում ենք արտադրողին, մենք նայում ենք դրան համակցելուն։ Հիմա ցանկացած նմանատիպ հարց քննարկելուց առաջ մենք հրավիրում ենք մեր կառույցներին, մենք հրավիրում ենք ոչ միայն կառույցներին, հրավիրում ենք արտադրողներին, ասենք դեղերի շուկայի վերաբերյալ դեղ արտադրողների միություն կար։ Իրենց հետ ենք անպայման աշխատում, դեղ արտադրողների հետ ենք աշխատում, մնացածի հետ ենք աշխատում, հասկանալու Հայաստանի տնտեսվարողների եւ սպառողների շահերը որոնք են եւ դա ինչպես կարելի է լավագույնս պաշտպանել։ Նույն տրամաբանությամբ, եթե այստեղ մենք որոշիչ ձայն ունենք եւ վետո իրավունք եւ ռեսական տնտեսական միության սահմանները, մենք չունենք նմանատիպ վետո իրավունք կամ այլ խնդիր համիջազգային այլ կառույցներում, որովհետև մենք շատ ավելի փոքր ենք համաշխարհային տնտեսության մեջ եւ ասենք մենք հիմնականում ներկայացված ենք Հոլանդիայի, Նիդերլանդների եւ այս վերջերս նաեւ Բելգիայի համատեղ խմբի միջոցով մենք իրենց ենք ներկայացնում, ասում ենք մենք այսպես խնդիրներ ունենք, աշխատում ենք պաշտոնյաների հետ, ասում ենք գիտեք ինչ մեր մակրոտնտեսական իրավիճակը այսպիսին է։ Մենք ուզում ենք իրականացնել այսպիսի ծրագրեր, որտեղ մեր կառավարության ծրագիրն այսպիսին է, եւ մենք ունենք այսպիսի առաջնահերթություններ, այս առաջնահերթությունների համար մենք անհրաժեշտ են վարկեր այս տրամաբանությամբ, կամ եթե վարկեր չեն, այլ ռեսուրսներ, որտեղ կարող է գարանտիաներ լինենք, կամ չգիտեմ ինչ եւ այլն եւ այլն։ Եվ յուրաքանչյուրին ներկայացնում ենք երկիրը եւ երկրի հնարավորությունները եւ այդ երկրի հնարավորությունների մեջ առաջնահերթությունները։ Դրանից հետո երբ որ համաշխարհային բանկի հետ պայմանավորվում ենք մոտակա 5 տարիներին, 10 տարիներին, 3 տարիներին նրանց ռեսուրսների ուղղվածության մասին, մենք արդեն կարողանում ենք առաջնահերթությունների վերաբերյալ ձևավորել ծրագրեր, որոնք կարող են երկիրը առավել զարգացնել։ Կարճ առումով երևի թե այսքան։ Շնորհակալություն, արդեն բավական երկար ենք խոսում եւ մեր հաղորդման ժամանակը շտով կսպառվի, դրա համար փորձեմ ամփոփիչ այսպեսի մի հարց տալ, որ հասկանում եմ, որ շատ դժվար է լինելու ձեզ համար պատասխանել, որովհետեւ տասնամյակների փորձը շատ դժվար է ինչ-որ մի նախադասությամբ կամ թեկուզ 3 րոպեվա ընթացքում ամփոփել, բայց այնուամենայնիվ եթե փորձենք առանձնացնել այս բոլոր պաշտոններում ձեր աշխատանքի հիմնական ձեր հետևությունները պետական համակարգի մասին, ասենք կարող ենք 1-2, չգիտեմ, 3 հիմնական միտք, որ դուք այս փորձի հիման վրա կարող եք մեր հերոստատիտողներին ասել։ Կարող ենք առանձնացնել այսպիսի մի քանի հիմնական դասեր։ Առաջինը, որ իրականում իշխանություն ունեցողների հնարավորությունները ավելի քիչ են, քան դրսից երևում է, եւ պետք է միշտ մոտենալ հստակ հասկանալով դա եւ ունենալ հստակ առաջնահերթությունները, ոչ թե փորձել ամեն ինչ շատարակ փոխել, որովհետեւ այդ դեպքում ոչ մի բան չի ստացվի։ Երկրորդը այն է, որ լավագույնը, ինչ որ կարող է անել պետական ապարատը, որ դες հնարավորինս շատ չի ասի, որպեսզի դուք հասկանաք ձեր սահմանափակումները որոնք են, բայց այդ չեն պետք լինի պատճառաբանված եւ ոչ թե ուղղակի ցանկություն։ Ես երբեւե չեմ հանդիպել նախարարությունների, որոնք կամ աշխատակիցների, որոնք ուզենան ինչ-որ մի բան վատ անել դիտմամբ եւ այլն, բայց իրենք շատ հաճախ չեն հասկացել ինչի համար պետք է անեն եւ ինչու իրենք պետք է այդ պատասխանատվությունը կրեն եւ ինչն է, որ իրենց համար պետք է դա լինի տրամաբանական եւ առաջնային։ Երբ որ դուք այս ամեն ինչը իրենց հնարավորին շատ բացատրում եք եւ իրենք հասկանում են, որ չէ ասելու իրավունք ունեն, պատճառաբանված կրկին, ոչ թե չեմ ուզում, չեմ անի, ես այդպիսի դեպքեր չեմ տեսել, այդ դեպքում դուք կարող եք ունենալ որակապես շատ ավելի լավ որոշումներ, որովհետեւ իրենք ձեզ ցույց կտան, թե որոնք են խնդիրները, որոնք առաջանում են այդ որոշումների ընդունման ժամանակ։ Եթե ես երկուսը դուք համատեղում եք, դրա երրորդ լուծումը դա նաե, որ դուք հնարավորինս շատ պետք է հասկանաք այդ պրոցեսները,
որպեսզի կարողանաք այդ պրոցեսները համադրեք։ Եվ մի խնդիր կա, որ պետական ապարատին յուրահատուկ է բոլոր ժամանակահատվածների համար, շատ հաճախ մարդիկ գերադասում են միմյանց գրված նամակները կենդանի շփումից։ Շատ հաճախ, եթե դուք անում եք խորհրդակցություն, որի ժամանակ կա կենդանի շփում, հարցերը լուծվում են շատ ավելի արագ, քան դուք կարող եք ունենալ 3 թղթապանակ նամակագրության միջոցով, որտեղ դուք կարող եք լսել դիմացինի փաստարկները, դերել ձերը, եւ այդ դեպքում որպես կանոն մարդկանց մեծամասնությունը պետական աշխատողներին առավել եւս բանական են, եւ եթե դուք բերում եք բանական փաստարկ, իրենք այդ բանական փաստարկից ելնելով այս կամ այն որոշումը ընդունում են։ Եվ եւս մեկ վերջի հարց է, էլի ամփոփիչ բնույթի, ու պատկերացնենք, որ ձեր ուսանողներից որևէ մեկը, ասենք ինչ գիտեմ, 5-10 տարի հետո առաջարկա ստանում լուրջ պետական պաշտոն ստանձնել, եւ ձեզ որպես դասախոս, հա, մարդում ինքը հարգում է, ով նաև պետական աշխատանքի փորձ ունի, հարցնում է, ասում է, ինչ անեմ, ընդունեմ ես առաջարկը թե չէ, ինչ խորհուրդ կտաք այդ մարդուն։ Գիտեք ինչ, դա ահավոր դժվար է միանգամից խորհուրդ տալը, որովհետև պետք է հասկանալ ինքը ինչ փոփոխություններ կարող է անել եւ ինչ չի կարող անել։ Եվ ամեն դեպքում, եթե ինքը առաջարկ է ստանում ինչ-որ բան անելու եւ հնարավորություն ունի երկրի համար լավ բան անելու, ցանկալի է դա ընդունել։ Սակայն եթե ինքը ունի չափից ավելի շատ սահմանափակումներ, գաղափարական հակասություններ կամ ինչ-որ այլ բաներ, ապա այդ դեպքում չարժի, որ ինքը գնա եւ աշխատի կես ծրտով կամ կես արդյունավետությամբ։ Ես դժվարանում եմ միանշանակ պատասխան այստեղ չկա։ Դե ինչի վրա ուշադրություն պետք է դարձնի այդ մարդը իր որոշումը կայացնելուց, այսպես վերաձևակերպենք հարցը։ Ինչ դրական փոփոխություն ինքը կարող է բերել տեսանելի ժամանակահատվածում, եթե ինքը գնում է ուղակի կառավարելու, ապա երևի թե չարժի այլ հաջողակ գործից գնալու այդտեղ։ Եթե ինքը փոխնախարար էր կամ վարչության պետեր, որին տալիս են աճի հնարավորություն եւ ինքը ամբողջ կյարքում այդ համակարգում էր, երևի թե այո։ Եթե ինքը գնալու է այնտեղ, բայց ինքը ընդհանրեն ընթացքին է հետևելու եւ ինքը էական զարգացում չի ունենալու, երևի թե ոչ։ Ամբողջ հարցը, դուք դրական փոփոխություն կարող եք մցնել, եթե այնտեղ լինեք, եթե չեք կարող, ավելի լավ է չանեք, եթե կարող եք, անպայման արեք։ Շնորհակալություն, կարծում եմ դա շատ լավ տեղ է, որ հենց այստեղ ավարտենք մեր հաղորդումը, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար, ձեզ շնորհակալություն, սիրելի հեռուստադիտողներ, և մենք կհանդիպենք։